շատ կարճ ուզում եմ անդրադառնամ երեք տեղի ունեցած միջադեպերին։ Առաջին հերթին ուզում եմ շեշտել, որ բռնությունը իր բոլոր դրսևորումներով մեզ համար մերժելի է և անընդունելի։ Եվ ավական ու նիստերի դահլիճում, և ավական ու նիստերի դահլիճից դուրս, լինի դա ֆիզիկական բռնություն, լինի դա խոսքով, ուղղակի անընդունելի է, և համապատասխան միջոցներ պետք է ձեռնարկվեն, որպեսզի այդ բռնությունը որևէ իր դրսևորմամբ այս դահլիճում տեղ չունենա։ Երկրորդը ուզում եմ ասել, որ ըստ մեր կանոնակարգի, հարգելի գործընկերներ, մեր քննարկվող հարցերը, տրվող հարցերը, հնչող ելույթները պետք է վերաբերեն այն հարցերին, որոնք որ կան օրակարգում։ Մենք ունենք ավելի ազատ ֆորմատի հարցադրումներ հարց ու պատասխանի ժամանակ, և մենք ունենք ավելի ազատ ելույթների հնարավորություն այլ կրկին համապատասխան ֆորմատի ժամանակ։ Եվ ես կխնդրեմ բոլորին այս ընդհանուր կանոնները պահպանել։ Մեկ վարկը։ Ես ուզում եմ հատուկ շեշտել, որ այս տեսակ երեկվա նման տեղի ունեցած իրադարձությունները կանխելու համար ես անձամբ ես չեմ նայելու մեր խմբակցության ավականինա, թե ընդիմադիր խմբակցության ավականինա, բոլորին հավասարաչափ ու հավասար վերաբերմունք ունենալու, եւ հետեւապես ուզում եմ իմ լիազորությունների շրջանակում երեք զգուշացում տալ. Տիկին Սոնա Աղեկյանին, Տիկին Հայրապետյանին և Տիկին Անի Խաչատրյանին։ Եվ խնդրում եմ ձեզ, հարգելի գործընկերներ, ավական ու հարգելի անդամներ, գնահատել այն հետևանքները, որ խոսքը կարող է ունենալ, որովհետև խոսքը, եթե պարունակում է բռնություն, ինքը ինչ-որ մի փուլում վերածվում է ֆիզիկական բռնության։ Եվ ուզում եմ հատուկ նաև նախազգուշացնել վարչական շրջանների ղեկավարներին, բոլորին նրանց, որ ովքեր որ մասնակցել են երեք այդ հրմշտոցներին, և հատուկ ուզում եմ շեշտել, որ իրանց նույնպես հետագա որևէ նմանատիպ արարք չի ներվելու բոլոր վարչական շրջանների ղեկավարներին, չառանձնացնելով ոչ մեկին, չնայած վստահաբար մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ պակաս է մասնակցել, բայց ուզում եմ մեր իմ թիմակիցներին զգուշացնել, որ հետագայում որևէ նմանատիպ քայլ չի ներվելու։